Հովանես Առաքյալը իր թղթի մեջ ասում է, որ Քրիստոսի մեր Տիրոջ մարմինն ու բարյունը մաքրում են մեր մեղքերը, ու դրանից հետո նորից գիտակցաբար է գործում առանց զղջալու, նկատի ունեմ, դա արդեն խնդիր է։ Մեղքը Տերն էլ է ներում, մոռացվում է։ Դրա համար մեկ-մեկ շատ պետք չէ էլի նստել փորել այդ կեղտի մեջ փորել, որտեվ հոտ կգա էլի, շատ գեշ հոտ կգա։ Մեղքերի ցանկ է, ասենց հատորներով մեղքեր է, մարդը կարդում է, նույնիսկ այդ մեղքերի մասին չի լսել, որ տես բան կա, ինքը չի արի, արդեն այդ մեղքերը լսելով, այն գոտկատեղից ներքև կներես, ինքը սկսում է արդեն այդ երևակայության մեջ անգնում, ուրիշի բարիքները օգտվելով, վրեն ջանք չթափելով դրամ աշխատի, դա արդեն մի ուրիշ մեղք է։ Մեսեջ է ուղարկում երազի մեջ կամ ինչ-որ դեպք է տեղ ունեմ, մի ստրես է ապրում, վտանգավոր բանով անց։ Վստահ եմ ամեն մեկիս հետ ինքը խոսում է Տերը։ Ոնց Քրիստոս եկավ, հրեաները չընդունեցին, հասկանում ես։ Իսկ վստահ եմ հայրը կանչում է ինտերնետ անջատեն, որ այդ գայթակղությունը չլինի։ Սա պահքը քեզ այն ստիմուլ է տալի, ուժ է տալիս, դրդում է, որ դու կարողանաս հրաժարվես մի բանից։ Արտուր ջան, քեզ ճիշտ ասե, Աստված օգնական Այսուր ջան։ Դրա համար պատարագի չէ, երբ որ հաղորդություն տալի, սա այս քեզի քավություն եւ թողություն եղած։ Աստված օգնական Հայր Սուրբ ջան։ Աստված պահպան Արտուր։ Ինչպե՞ս եք Հայր Սուրբ ջան։ Փառք Աստծո։ Ոնց որ երեք էինք, չէ՞, խոսում, արդեն այսօր արդեն։ Շնորհակալություն, որ էլի ժամանակ գտաք, ես գիտեմ շատ սուղա ձեզ մոտ այդտեղ ժամանակը հիմա այս դրության պահով, բայց շնորհակալություն, որ ժամանակ եք գտնում, որ փառք ենք տալի Աստծուն, որ կարողանում ենք զրուցենք այս գեղեցիկ թեմաների շուրջ։ Ոգևորում ես, թե չէ կձուլանանք, բանը չենք անի։ Իմիջիալոց Սոր իմ դասարանցուս հետ է խոսում, միշտ հետևում է մեզ երկուսիս քո ալիքով։ Ասма տեսել եմ Արտուրի հետ խոսում էիք, զրույց էիք ամեն ծննդյան մասին։ Ուրախ ենք Հայր Սուրբ ջան, թող բոլորը հետևեն, տեսնեն, Աստծո խոսք լսեն։ Փառք Տիրոջը, որ կարողանում ենք Աստծո խոսք սփռենք աշխարհով մեկ, ու փառք Տիրոջը, որ կարողանում ենք կապ հաստատել ինտերնետի միջոցով միմյանց հետ։ Փառք Աստծո։ Պատկերացնում ես, այս առաքելական ժամանակ sense բան լիներ, ու ուր կհասներ, չէ՞, մարդիկ ոտքով իջնեղություններով գնացել ուր են հասել, իսկ մենք sense տունը նստած, տակ տեղերում, թեյը, ջուրը կողքներս նստած, խոսում, զրուցում, հա։ Մարդիկ էլ նույնպես լսում են։ Ժամանակները փոխվել են։ Փառք Աստծո, որի համար երևի Աստված ողորմում է մեզի, որովհետև մենք այդքան վախկոտ, տկար, ծույլ բաներ ենք դարձել, որ սենց միջոցներով գոնե փորձում ենք իբարս Աստուծո մի բան անել։ Քեզ էլ շնորհակալություն ամեն դեպքում։ Հայր Սուրբ ջան, ինչպես գիտենք, Գրիգորյան օրացույցով արդեն մեր մեծ պահքը սկսվել է եւ բուն բարի կենթաններ անցած կիրակի մեզ մոտ Երուսաղեմում գիտեմ, որ այս կիրակի է, քանի որ մեծ պահքը սկսել է ու պահք պահելու իմաստը, ապաշխարության, մեղքերի թողության իմաստը հենց այդ պահք պահելն է եւ շուշկալություն ունենալն է, կուզեի որպեսի խոսեինք մեղքից, ապաշխարությունից, խոստովանահայրերից եւ ճշմարիտ Քրիստոսի հարությունը դիմավորելու մասին զրուցենք, ինչպես է եկեղեցին սահմանում մեղքը։ Մեղք հասկացողությունը ըստ Գրիգոր Տաթևացու դա մեջքով կանգնել Աստծուն եւ իրանից հեռանալ, դա է մեղքը։ Մեղքը լինում է տարբեր մեղքեր, կա ադամական մեղքը, որը Ադամը գործեց եւ մենք ժառանգաբար դա որդեգրեցինք եւ շնորհիվ Տիրոջ գալստյան, խաչելության, հարության մենք շնորհ ստացանք եկեղեցու առաջի խորհուրդը ունենալու մկրտությունը, որով մաքրվում է ադամական մեղքը, որը արգելք էր
արգելք էր հանդիսանում արքայության մտնելու, այսինքն այդ մեղքը։ Հետո մեղքը ավելի կարելի ասել լինում է ծանր մեղքեր, մահացու մեղքեր եւ կամ գործնական մեղքեր եւ Տաթևացին ասում է փոշե տեսակ մեղքեր, ներելի մեղքեր, այսինքն ոչ թե որ այն մյուսները ներելի չեն, այ ավելի թեթև են ներումը ստացվում, այսինքն ազատագրվում այդ մեղքից, էլի։ Ծանր մեղքերը, որոնք Տաթևացին բացատրում է, պետքա ինչպես հագուստը, որ կեղտոտվում է, ներծծվում է մեջը, պետքա, այսինքն ջանք թափել, լվալու, տրորելու, օճառով եւ այլն, իսկ փոշե տեսակ, ասում ասես թափ է տալի, անցնում, հա, դա մենք ենք, որ առօրյա այդ մեղքերը գործում ենք։ Քրիստոնյան Տաթևացին եւ ասում է, որ մենք կարող ենք ծանր մեղքեր, մահացու մեղքեր չգործել, բայց առանց փոշետեսակ մեղքերի չենք ապրում։ Ինչու, որտեվ դա մեր Տերն էլ է սովորեցնում, երբ որ առաքյալների ուզում է ոտքերը լվար, Պետրոս ասում է ձեռք չէր ուզում համաձայնել, վերջը ասում է ձեռքերս ոտքերս էլ լվա, Տերը ասում է լվացվածը, մաքրվածը կարիք չունի բան անել, միայն ոտքերը դրա խորհուրդն է, որ մենք աշխարհին կպնում ենք, հպվում ենք, աշխարհով ուզես չուզես աշխարհի մեջ ենք եւ որոշ մեղքեր գործում ենք կամա, գիտակցությամբ, անգիտակցությամբ եւ այդ դրա բուժումը նա է, Տաթևացին ասում է, մի հատ ասում ենք մեղա Աստծո օրինակ, Տեր ողորմյա ենք ասում, մի հատ հայրմեր ենք ասում, եկեղեցի ենք գնում, բարի գործ ենք անում, եթե մարդիկ նկատել են, երբ որ դու բարիք ես անում մեկին, տարբեր ձևի, լինի դա ողորմության տեսքով, լինի մեկին խրատ ես տալի, խոսքով, խրատում, օգտակար ես լինում, եւ սենց հոգիդ թեթևանում, ասենց ուզում ես թռնել, դա ցույց է տալի, որ այդ մեղքերը վրիցը թափվում է եւ ամենամեծ բանը, որ երբ որ Հովհաննես առաքյալը իր թղթի մեջ ասում է, որ Քրիստոսի մեր Տիրոջ մարմինն ու արյունը մաքրում են մեր մեղքերը, դրա համար պատարագիչ է, երբ որ հաղորդություն տալիս, այեց քեզի քավություն եւ թողություն մեղած, այսինքն այդ հաղորդությունով նաեւ մաքրվում է այդ փոշետեսակ մեղքերը։ Սա են մեղքերը եւ ծանր մեղքերի համար ապաշխարություն է հարկավոր, ապաշխարություն, որը ժամանակ է ուզում եւ բժշկվելու ընթացք է, դա բուժվելու process է, որ մարդ այդ մեղքից ազատագրվի ու դեպի երկինք գնա, դեպի Աստված գնա։ Հայր Սուրբ ջան, արդյոք բոլոր մեղքերը, այդ փոշետեսակ մեղքերը, որ կատարվում է մարդկանց կյանքում, եթե առանց հասկանալու են անում ու իրանք չգիտեն, որ արել են այդ մեղքը, իրանք մեկա ներվում են ամեն անգամ պատարագին, երբ որ իրանք ընդհանրական մեղայական են գալի։ Իրես ինձ թվում է սենց ասեմ, որ թվում է ինչ իմաստով թվում է, բացատրելու իմաստով եմ ուզում ասեմ, թվում է, որ այն մեղքն է կատարյալ մեղք, որը գիտակցաբար է արվում, հա։ Իսկ որ այն անգիտակցաբար է, տգիտությամբ արվում, ավելի թեթև է եւ ներելի է։ Դրա համար եմ ասում ներելի մեղքեր, որոնք գիտակցաբար չի արվել, մարդը չի իմացել, իսկ դա ինչից է գալի գիտությունից։ Օրինակ մարդ չգիտի, որ օրինակ սա մեղք է, հա, ու ինքը դա նորմալ է, ու երբ որ ինքը իմանում է, հասկանում է, որ մեղք է, ինքը զղջում է, փոխվում է, ու դրանից հետո նորից գիտակցաբար է գործում առանց զղջալու, նկատի ունեմ, դա արդեն խնդիր է, բայց որ միջև մեղքի գիտակցությունը չկա, ոնց որ ասած, դա մեղք էլ չի, կարելի է ասենց ասել, էլի, մեղքը մեղք է, որտեվ ասում է Տերը բանա բերում, չէ, ասում է մարդ կա կծեցվի, որովհետև գիտեր, շատ կծեցվի, իսկ որ չգիտեր, էլի կպատժվի, այսինքն էլի, բայց քիչ, որտև չգիտեր։ Դա չի արդարացնում, որ մենք մեղքը չգիտենք, դա արդեն մեր խնդիրն է, որ մենք չգիտենք, չենք սովորում, չենք կարդում, չենք ուսումնասիրում, բայց ամեն դեպքում մարդ, որ անգիտակցաբար է մեղք գործում, այդ մեղքերը ներվում են իրան։ Միջև այն պահին, որ ինքս դա սկսում է գիտակցել, բայց շատ մեղքեր էլ կա, ինձ թվում է մենք
չենք էլ գիտակցում ու տենց էլ կարողա մի անգամ, երկու անգամ գործում ես, հետո մոռացվում է եւ արդեն տերն էլ է ներում, մոռացվում է։ Դրա համար մեկ-մեկ շատ պետք չէ էլի նստել փորել այդ կեղտի մեջ փորել, որտեվ հոտ կգա էլի, շատ գեշ հոտ կգա։ Հա, հենց այդ էի ուզում հարցնել։ Ասենք, երբ որ մարդ սկսում է փորփրել իր անցյալը, ուզում է ինչ-որ հին մեղքեր, երեխա ժամանակվա գործած մեղքեր գտնի, դա ավելի հուսահատության կտանի, չէ՞, մարդուն, քան ավելի փրկության։ Նայ Արտուր, մեզի ժամանակին մարդիկ կային, հիմա էլ կան, որոնք սովորեցնում են մեզի խրատել են ժամանակին, ես հիմա տես բան չեմ անում, որ եթե մեկը ուզում է խոստովանվել, ինքը պետք է այն մանկության, այն մոր որովայնում նույնիսկ, մի քիչ էս բան եմ ասում, գործած մեղքերը սաղ գրի առնի, հա, ու խեղճ մարդը սկսում է տառապել ու սկսում է այդ մեղքերը իր մեջից այնպես քամել դուրս բերել, բայց այդտեղ զղջում չկա։ Ասենց արեստական, ես այդ կարծեմ մենք խոսել ենք դրա մասին, արեստականորեն այն չի բան կա, ասես մարդը, որ թարախա կուտակում մի տեղից պետքա դուրս գա, դեռ կարմրել է ու դու զոռով փորում ես, ուզում ես դուրս բերես, դու կվնասես ավելի, բայց երբ որ հասունանում է, ինքը տրաքում դուրս է գալիս։ Տենց էլ մեղքեր կան, որոնք մենք պետքա հասունանա, Տերը ինքը բացում է, ու երբ որ դա դու գիտակցում ես, դա ուրիշ զղջում է լինում, էլի, իսկ երբ որ դու սկսում ես այդ ցանկը բացել, կարդալ, կամ մի հատ շատ ռուս եկեղեցում է տարածված ու մերոնք այդ շատ օգտվում են դրանից, մեղքերի ցանկա, ասենց հատորներով մեղքեր է, մարդը կարդում է, նույնիսկ այդ մեղքերի մասին չի լսել, որ տես բան կա, ինքը չի արի, արդեն այդ մեղքերը լսելով, այն գոտկատեղից ներքև կներես, ինքը սկսում է արդեն այդ երևակայության մեջ անգնում, ու սկսում է ավելի մեղանչել, հասկանում ես, դրա համար մեղքը դա, գիտես, երբ որ Աստծո լույսն է ծագում, Նարեկացու 41-րդ գլուխը կա աղոթքը, որ ասում է, երբ որ քո լույսը ծագի, ապա հալին մեղք հալածին դեպք, այսինքն երբ որ այդ լույսը ծագե, մեղքերը կհալածվեն, կհալեն, կփախչեն։ Պետքա, երբ որ մարդ դեպի Քրիստոս է գնում, գիտակցաբար աճում է ի Քրիստոս, այդ լույսը սկսում է բացահայտել, գիտես, այն խավարասերներ են, տառական են ասում, չէ՞, մութ տեղերն են, այս լույսը վառում է, սկսում են ցրվել։ Միչև լույսը քո մեջ ճշմարտության չծագի այդ տիրոջ լույսը, դու այդ մեղքերի արեստական չես կարա փորելով, որտեվ դա զղջում չի լինի։ Դա վերապրում կլինի այդ մեղքի ու նորից այդ մարդը կսկսի մտքերով բաների մեջ ընկնել։ Դրա համար ինձ թվում ավելի ճիշտ է մարդը կամած դեպի Քրիստոս գնալով ինքը այդ լույսը ծագելով իր այդ ծանր մեղքերը կբացվի, իսկ այն մանր մունր առօրյա որ կյանքի ընթացքում հարևան երեխեքով ֆուտբոլ են խաղացել, հարևանի պարտեզն են մտել, ցողոլ են քաղել, փախել են։ Երեխա են եղել, այսինքն դա գողություն չի եղել, երեխայություն է եղել, օրինակ էլի, բայց հետի մի հատ նենց կարող է մեղք համարեն, մարդը սկսի տառապել, բան եւ այլն, հա։ Դրա համար ճիշտը, երբ որ Քրիստոսին ես դու մոտենում, լույսը ինքը կբացի, դու կտեսնես քո մեղքը, այդ ժամանակ դա կխոստովանվես, որպես դա այդ մեղքն ես գործել, ապրումով, ցավով, տառապանքով, ցավելով, որ դու սենց բան ես արել ու տիրոջը ցավ ես պատճառել, նեղացրել ես, սենց ասեմ, էլի։ Դե հա, ես հիմա նոր որ ասում եի, ես էլ էի դա հիշում, որ ասենք երեխա ժամանակ եղել է, որ գնում էինք ուրիշի թթի ծառից թութ էինք ուտում, միջև Տերը նկատում էր, սկսում էր բարկանալ մեր վրա, մենք իջնում այդում փախնում էինք երեխեքով կամ գնում խնձոր էինք խաղում, այն կանաչ փոքր ցոգոլ էինք խաղում, կամ աղջիկ երեխեքի մազերը քաշում էինք, չէինք հասկանում, դե երեխա էինք։ Բաները չանես, դու չես մեծանա, էլի, այսինքն սա մի ուրիշ թեմա է, այսինքն ուրիշ բան, դու գնում ես հարևանի տան խնձորը քաղում բերում ես, տանում ես ծախելու, փող ես աշխատում, մի քիչ եթե արդեն ուրիշ բան է, էլի, դու այդ երեխան մեծանում է, դառնում է ավազակի պես մի գող մեկն է դառնում, որ կարա ուրիշի բարիքները օգտվելով, վրեն ջանք չթափելով դրամ աշխատի, դա արդեն մի ուրիշ մեղք է։ Քրիստոս ինչ է ասում, որ
ուխտը կուլ եք տալիս, իսկ մժեղը խամում եք։ Հրեաները, երբ որ գինի էին պատրաստում, խաղողը տնորում էին, մեջը տարբեր մժեղ, ճանճեր բաներ էին ընկնում, եւ իրանք որպեսզի չխմեն, Աստված չանի այդ փոքրիկ մժեղը կուլ տան, իրանք քանի տակ բաներով, կտորներով քամում էին, այսինքն տեր ուզում ասել դուք ընկնում եք այդ մանր բաների հետևից, բայց կարևոր բաները կուլ եք տալի, անտեսում եք, տենց էլ երբ որ մարդ ընկնում ասես մանր մունր բաներով է ծանրանում, ինքը իր կարևոր ասես գլխավոր մեղքերը, որոնք կա, ինքը կարող է անտեսի կամ այդ մանր մեղքի տակով սղսնի գնա, ասենց ասեմ, էլի։ Դրա համար մարդ պետքա հասունանա, Տիրոջ լույսը, որ ծագում է, մարդ, որ Քրիստոսին սկսում է սիրել, ինքը Քրիստոսի հավատքով լցվում է, անհնարին է, երբ որ այդ լույսը ծագի մեջ, այդ մեղքը ինքը չտեսնի ու չզղջա։ Սա է, իսկ այդ մնացածը դա արհեստական է, մարդ, որ դեռ պատրաստ չի խոստովանության, գիտակցության, ինքը դեռ ապրում է ու ինքը մտածում է մեղ չի գործը։ Չէ, իրան թվում է մեղ չկա, բան չկա, բայց մի հատ այցելություն առնում, ինքս ես փշրվում, քանդվում է։ Ես շատ կանանց հետ եմ զրուցել ժամանակին, ովքեր դեռ սովետական ժամանակներին աբորտ են արել, երեխային, ասենք, արհեստականորեն վիժում են կատարել, ու երբ որ ես իրանց հետ զրուցելուց ասում եմ դուք հասկանում եք, որ դա մեղք ա եղել, պետք է ապաշխարեք, բան, ես միանգամից ռեակցիան սենց չխայնացած մենք մեղք չենք գործել, բայց երախում ոնց էինք պահելու բան, ես արդեն հասկանում եմ, որ այս մարդը մեկա չի ընդունում, որ դա մեղք է, իմաստել չունի շարունակել այս խոսակցությունը իր հետ։ Բայց ինքը տարապի ցոգոլ գողանալուց, հասկանում ես։ Հա, բայց ինքը ասում էր, հա, գիտես, բայց երեխա ժամանակ կարող եմ մտել եմ խանութ շոկոլադ եմ գողացել, ես են ասում եմ քո երեխուն սպանել ես, դա մեղք է։ Դա ավելի բարձր մեղք է, ավելի մահացու մեղք է, ավելի լավ է դա ապաշխարես, քան այն պուճուր պլիտկեն, որ գողացել ես շոկոլադի այդ բատոնչիկը գողացել ես։ Բայց մարդը չի հասկանում։ Հույս ունենանք մարդիկ կհասկանան, բայց պետքա մարդն ինչպես դուք ասացիք, հասունանա, որ հասկանա, որ այդ մեղք է Իսկ գործը։ հասունությունը ինչից է գալիս, Արտուր, դա գալիս է Աստծո ինչ որտեղ իրան մարդուն մի ձևով մեսեջ է ուղարկում երազի մեջ կամ ինչ որ դեպք է տեղի ունենում, մի ստրես է ապրում, վտանգավոր բանով է անցնում ու աշկի առաջ ոնց որ կյանքը դառնում է ու ինքը ասես մի հատ ապրում է ունենում կամ ինչ որտեղ օրինակ դու իրանց ասեցիր այդ բանը, այսինքն մարդու խոսքից, քարոզից, այսինքն վկայությունից դու որ օրինակ ասիր դա մեղք է, ինքը կարող է ըմբոստացավ դիմադրեց, բայց կարող է գնա վաղը մտածի, այդ ասում է ցեցանգնի մեջը սկսի իրան ուտել։ Ոստեղ արդեն ինքը պետք է ընդունի, խոնարհվի Տիրոջ առջև։ Տաթևացին ասում է, որ զղջումը դա խոնարհությունն է։ Գիտես, մարդ պետք է խոնարհվի ընդունելու համար, որ ինքը սխալ է։ Մարդ, որ արդարանում է, պատճառներ է բերում, դա արդեն ամբարտավանության նշան է Տիրոջ առջև։ Դրա համար դա մեծ խոնարհություն է պահանջվում, որ մարդ ընդունի ոչ թե մարդկանց առաջ, այլ Տիրոջ առջև, որ ես այս մեղքն եմ գործել, քո պատվիրանն եմ խախտել, օրինակ սենց, հա, կամ մի հատ դեպք է լսում հարևանը աբորտ արել ու ինքը մահացել է կամ ինչ մեկ էլ այդ իր վրա կարա ազդի, ասի, բա որ ես մահանայի, բա ինչու չմահացա, միգուցե Աստված ինձ հասկանում ես, մենք չգիտենք Աստված ոնց անում ու ես վստահ եմ ամեն մեկիս հետ ինքը խոսում է Տերը տարբեր ձևով, նորենք քարոզով, այսինքն մարդու խոսքով կամ սուրբ գիրք ենք կարդում կամ մի բան ենք լսում, մի դեպք է ալնում, այստեղ հարցը նրա մեջ է, մենք կընդունենք, ընդունելն էլ դա այդ խոնարհությունն է, ընդունել, որ ես եմ գործել, արդարացում չկա ինչի եմ արել, հա, արդարացում չկա, սա է, ու շատ կարևոր է, որ դա ասվի մարդկանց, ուղղակի ես սենց եմ հասկանում, որ մեկը քրիստոնյա է, նամանտ ինքը 20-30 տարի եկեղեցի է գնում գալիս, բայց դեռ չի գիտակցում, որ որը մեղքն է կամ մեղք չի, հա, ինչ ասեմ, դա ուրեմն սխալ վիճակի մեջ է, էլի տգիտության մեջ է։ Մենք հետո մի ուրիշ խնդիր ունենք, Հայր Սուրբ ջան, այս աղանդավորական շարժումները, ոնց որ ասած, քանի որ այդ իրանց կլիպերը, իրանց այդ աուդիո տեսահոլոգվակները շատ են տարածում Facebook-ներում, Instagram-ներում, TikTok-ներում, մարդիկ նայելով ինչ որ մի հատ sense տանդեմ է առաջացել մոտներ, երբ որ ինչ որ բան ես ասում իրանց, ասենք ասում ես, այս բանը որ դու անում ես մեղք է, մի արա,
Իրանք անմիջապես պատասխանում են՝ մի դատիր, որ չդատվես։ Երբ որ ասում ես ես քեզ չեմ դատում, ես քեզ զգուշացնում եմ, որ փրկության գնաս, այլ ոչ թե կործանման, չէ, դու ինձ դատում ես, մի դատիր, որ չդատվես։ Ինչպես է տենց մարդկանց բացադրես, որ չես դատում։ Դրա համար եմ ասում, այդ ոնց Քրիստոս եկավ, հրեաները չընդունեցին, հասկանում ես, մի փոքրիկ մասա ընդունեց, մի խումբ զանգված, հետո սկսավ տարածվել առաքյալներ, հետո եւ այլն։ Դրա համար նորից եմ ասում, եթե մեկը Տեր Քրիստոսը ասում է, մեկը չի գա ինձ մոտ, եթե հայրս չկանչի։ Իսկ վստահ եմ, հայրը կանչում է, եթե մեկը չի գալիս, դա չի նշանակում, որ հայրը չի կանչի, Աստված չի կանչի։ Աստված ամեն մեկիս հետ մի ձևով խոսում է։ Ծնողը, որ ունի մի քանի զավակ, տարբեր տարիքի, սեռի, հա, ինքը ամեն մեկի հետ կարա ուրիշ ձևի խոսա, ինքը ուրիշ լեզվով, մեկի հետ խաղալով, մյուսին ապտակելով, մյուսին տուտուզիկին խփելով, մյուսին անկյուն կանգնացնելով, մյուսին մի բան զրկելով, հասկանում ես, բայց այդ նույն բանը բոլորի վրա չի ազդի, դու փոքր երեխուն չես կարող ծեծելով, եսի ինչ անելով, հա, իրան ուրիշ ձև ես ամ, մյուսին ուրիշ ձև, արդեն մեծ է, էլ դու իրան ուժով չես կարա, խոսքով էլ չես կարա, ինչ-որ պատժելով, ֆինանսական բաներն ես կդրում, օրինակ ծնողա, չէ, տարբեր միջոցներով, տենց էլ Աստված ինքը գիտի ամեն մարդու հետ ինչպես խոսի։ Հարցը նրանում է մարդ կընդունի, թե չէ։ Որտեվ էլ եմ ասում, զղջումը դա խոնարհությունն է, իսկ ընդունել դա չընդունելը, չզղջաղթող մեկը ամբարտավան հպարտ մարդ է։ Այսօր պարզ բան վերցնենք, Արտուր, նստես մեկի հետ վիճես, դու գիտես, այդ մարդը սխալ է, իրան բան ես բացատրում, ասում ու ինքը քեզ հետ սենց են կոտոշները ցցված հետդ վիճում է, հա, հետդ վիճում է ու դու արդեն չես ուզում այդ մարդու հետ խոսես, ու զգում ես այդ մարդը սխալ է, էլի, սկսում է ինքը իրան սկսում ես հետը վիճել, ասում ես, աղբեր ջան, հետդ գործ չունեմ, ու Տերն ա ցույց տալ, եթե եղբայրդ մեղան չլա, գնա ասա, չլսի վկա բեր, չլսի եկեղեցուն, եթե չլսի սենց, հեթանոս ու մաքսավոր լինի, նույն էլ Աստված, քանի անգամ փորձում է, նույն էլ Պողոսն ասում, եղբորը 2-3 անգամ խրատելուց, եթե բան չանում, ուսում էլ հետը մի շփվեք։ Այսինքն, տենց էլ Աստված մարդուն մոտենում առիթներ ա տալիս, ահնարին է, որ մարդու հետ ամեն մեկս չի, որ կարանք ելնենք, ասենք, ոչ թե Տերը հետս խոսեց, այ Տերը ինձ բացեց, ինձ ցույց տվեց, այն ինչ որ մենք գիտակցել, զղջացել ենք, եկել ենք Քրիստոսին, դա իմ շնորհը չի, դա Տիրոջ ողորմությունն է, որ ինձ բացել է, լինի մարդու միջոցով, լինի նշաններով, հրաշքներով, ինքը աշխատում է բոլորիս հետ։ Մենք ենք, որ պետք է անդրադառնանք, չէ, որ ասենք ընդունենք հիվանդ ենք, չէ, Տերը ինչ է ասում, բժիշկի կարիքը ով ունի, հիվանդը։ Եթե մեկը իրան հիվանդ չի զգում, ինքը բժիշկի կարիք չի ունի, Քրիստոսին իր հոգնել չի։ Քրիստոսին մենակ կուզենա օգտվել բարիքներից, էլի, ինձ փող դու գործերես հաջողություն, էլի, ոչ թե բժշկվելու իմաստով։ Հայր Սուրբ ջան, այսօր օրինակ ինչ տեսակի մեղքերն են ամենաշատը տարածված աշխարհում։ Բոլոր մեղքերը, որոնք գիտենք, չգիտենք, շատ կա, բայց այսօր համացանցը վերցնենք, գիտես չեմ մտածել դրա վրա, Արտուր, սենց ինչ մեղքը կա, դե նախանձը ամենաշատն է, որովհետև այդ նախանձը սատանայից եկավ, ասում է Տաթևացին ասում է հպարտություն ու նախանձը սատանան մեջ առաջացավ, հպարտացավ նրանով, որ Աստծո տեղն ա ուզում նստի, բայց տեսա, որ չի լինում, որովհետև մարդուն պետք է խոնարհվեր սատանան, Աստծո արարչագործության պսակին, վերջը տեսա, որ ինքը կորցրեց երկինքը, չխոնարհվելով հողին, հա, հողեղենին, ինքը տեսավ իրան ինչ ա սպասում, նախանձեց, էլի, նախանձից դրդեց իրան մեղքի մեջ գցի, ասում դրա համար նախանձը եւ հպարտությունը դա սատանայի գործ է, էլի, մնացած մեղքերը գործեց Ադամը, որը ձեռք բերելով նաեւ նախանձ եւ
հպարտությունը նրանով, որ ինքը ուզեց Աստված դառնալ, նախանձ, որտեղ ոնց թե դու Աստված ես, իսկ չես ուզում մենք լինենք։ Այդպես էլ այսօր ինձ թվում է ամբողջ մեղքերը, որ կա, ինչ որ կատարվում է, նույնիսկ այսօր շատ հիվանդություններ կան ժամանակակից կապված ինտերնետի համացանցի հետ, հոգեբանական բաներ ու ամբողջը գալիս է, նորից եմ ասում, մենք մեղայի մեջ ասում ենք, չէ, մեղա հպարտությամբ եւ մասանկսորին։ Այո։ Հպարտությամբ եւ իր տեսակներով։ Դրա համար այդ տեսակները դարերի ընթացքում կատարելագործվում, ընդլայնվում են ու այսօր նորից կարելի ասել, որ բուն արմատը նախանձն ու հպարտությունն է, որը դեռ ծնում է, մեջտեղ է բերում մնացած մեղքերը։ Նախանձը, որ ուրիշները հաջողության են հասել, հպարտությունը, որ դու ես հաջողության հասել, ուրիշներին ուրիշ ձև ես նայում, իսկ այդ որպեսի սնես այդ ամեն ինչը փող է պետք եւ այլն եւ այլն, դից գնում է արծաթասիրություն, որը Պողոս Առաքյալը ասում է արծաթասիրությունը բոլոր չարիքների մայրն է։ Քրիստոս ասում է երկու տիրոջ չեք կարա ծառայել, այսինքն ու բերում է գագաթնակետը դրամասիրությունն է փողի համար։ Ինչու են պրոյեկտներ ստեղծվում, բաներ անում, չէ, փող աշխատելու միջոցներ են։ Չէ, օրինակ վերցնենք։ Բայց ցավալին այն է, որ հիմա այսօրվա դրությամբ քրիստոնեական պրոյեկտներ են արդեն սկսում ստեղծել, որ մարդկանց վրա գումար աշխատեն Հա, ու Աստծո անունը շոշափելով, չէ՞ որ բայց դա շատ վտանգավոր մահացու մեղք է։ դե այսօր օրինակ կան բաներ մոնետիզացիա YouTube-ի մեջ, օրինակ մարդիկ Աստծո խոսք են քարոզում եւ դրանով փող են աշխատում։ Օրինակ էլի ես մի անգամ փորձեցի, միացրեցի, հետո հասկացա, որ դա սխալ է, ինչ իմաստով, որովհետեւ ինձ համար հիմա միգուցե մեկի համար դա ճիշտ է, ով անում է, եւ պատճառ ունի, որ դա սխալ է, որովհետեւ Տերը ասում է ձրի ստացել ես, ձրի տու, այսինքն Աստծո խոսքը քարոզել, զրուցել, դա շնորհք է։ Ամեն մեկը չի խոսում, հա, ամեն մեկը չի փորձում խոսել, բացի խոսելուց էլ ինքը խոսի, ձայնագրի եւ այլն, հա, տեղադրի։ Իսկ այն մարդիկ, որոնք փող են աշխատում ոչ հոգևոր բանի վրա, ինչ-որ քաղաքական վերլուծություններ, պատմություններ, ֆիլմեր են նկարում, այցելում են տեղեր եւ մոնետիզացիա կա, դրամ են աշխատում, մարդիկ անկեղծ են, իրանք դրանով փող են աշխատում, իրանց աշխատանքն է։ Ինքը գնում է հաստում է մի երկիր, նկարագրում է երկրի մասին, օրինակ, վերում ցույց տալի, դու նայում ես ու դու փնտրում ես ինտերնետի մեջ, որ դու գնաս օրինակ էլի այդ երկիր ես ուզում այցելես, մեկ էլ այդ տեսահոլովակն ես տեսնում, ասում ես ինչ լավ է այս մարդը ու ոնց որ ասած հալալ է, ինքը փող է աշխատում դրա վրա ու հալալ է որ անում է, որտեվ օգտվ է, բայց հոգևոր բանի մեջ դա սխալ է։ Այո, կարանք խնդրենք մեր հարազատները, ընկերները օգնեն ինչ որտեղ մի տեսահոլովակ ես միշտ ասում եմ իմ ընկերներս մոտիկ միշտ օգնել են լինի, այսինքն տեսախցիկներն է, այն ինչ որ տեխնիկան կա, կոմպյուտեր, բան, ինձ ընկերներս շատ օգնել են։ Էդի չլներ ես չէի, այսինքն մեջից չէի ելնի ոնց որ ասած, էլի։ Իրանք օգնել են։ Ես դա ընդունում եմ, բայց որ այս վիդեոների տակ փող աշխատելը, պրոյեկտներ անել, որով փող աշխատել, Ու շատերը ոչ թե միայն այդ պրոյեկտները օգտագործում են տեսանյութերը գումար աշխատելու համար, շատերը նաև ուրիշ տեսակի բաներ են անում, չէ՞ որ պրոյեկտներ են կազմում, պրոյեկտներին անվանումներ են դնում, մեծ շարժումներ են սկսում, քրիստոնեական շարժումներ, ասենք կարող է կանգնեն կոչ անեն ապաշխարության եւ չգիտեմ մեղքերի թողության եւ այլը եւ այլը։ Դե նորից եմ ասում, էդի ամեն մարդ Արտուր ջան, ինձ թվում է մի օր կանդրադառնան, եթե իրանք դա տենց են մտածում, դա տենց են անում, միգուցե մի օր կանդրադառնան, որ պետք չէ, էլի, չգիտեմ, ես այն քո ասած որ խոսքը ես չեմ ուզում դատեմ մարդկանց, ինչու են անում, կարող է պատճառ ունեն անելու, բայց ես իմ բանով եմ ասում, որ այդ մոնետիզացիա միացնել, որ
դրամ հավաքվի, մի քիչ ես հարմար չեմ զգում, ինձ համար դա անկեղծ չի։ Հայրսուրբ ջան, հենց այդ սոցիալական ցանցերի մեղքերից էի ուզում խոսալ։ Ու այդ ռեկլամ, այն որ ասում են ռեկլամին մարդիկ անընդհատ խափնվում են, չէ՞։ Անընդհատ այդ գովազդներով մարդկանց ինչ որ գայթակղում են, խափում են, ինչ որ բաներ են անում։ Ինչպես կարողանան մարդիկ անեն, որպեսզի իրանց հերրու պահեն այդ գովազդային այդ տեսահոլովակներից, իրանց հերրու պահեն այդ սոցիալական ցանցերից, որտեղ, ասենք, խաղեր են կամ վտանգավոր բաներ են, որոնք որ իրանց ընդհանրապես պետք չի, դեպի մեղք կա տանում։ Ինչպես անեն մարդիկ, որպեսզի հեռու մնան այդ սոցիալական այդ ցանցերից։ Ինտերնետ անջատեն, որ այդ գայթակղությունը չլինի, բայց դա չի լինի, ասենց ասեմ։ Սա մարդու կամքի հարց է, մարդը եթե ուզենա, ինքը կարող, օրինակ ասում ենք ծխողին հարցնում ես ինչու չես թարգում, օրինակ, գիտես չէ, որ վատ է, բան է, հա, ասում է ինչու չես թարգում, ասում է չեմ կարող, ուժ չունեմ, բայց իրականում ստեղ կարանալ չկարանալու հարցն է, այ ուզում եմ թե չեմ ուզում։ Երբ որ հարցը այդ ձև ես նայում, իրականում մարդը չի ուզում թարգի, որտեվ իրան դա ձեռ է տալի, կայֆ է ստանում, հաճույք է ստանում, եսի միջ դա ուրիշ թեմա է, բայց ինքը չի ուզում թարգի, ոչ թե չի կարում, հասկանում ես։ Ու երբ որ չի ուզում, ինքը ինչու, եթե ես մի բան չեմ ուզում, ինչու ջանք պետքա թափեմ, այդ բանը անեմ կամ չանեմ։ Նույնը այդ համացանցի բանը էլի, մարդ կա այդ օրինակ TikTok-ային, որը YouTube-ը ունի, Facebook-ը ունի, վիդեոներ են ցած մի րոպեանոց, կես րոպեանոց, ցած գալիս է, ու մարդ նստում է կարող մի ժամ նստի նայի, ցած մեկ իրար հետևի ցած թերթելով, նայի ու տեսնի ժամանակը ինքը սպանեց, իր օրը մերցրեց, բացի այդ օրը մերցրեց, ինքը դադարկվում է, հասկանում ես, սպարապ գլուխի ինֆորմացիա վալացնում ու դա էլ ազդում է հետագայում իր հիշողության վրա, որտեվ ինչու են այդ հիվանդությունները կա, չէ՞, մարդը մոռանում է հիշողություն, որտեվ այնքան ինֆորմացիա կա, մարդը չի կարող մարսի, էլի, իսկ մենք այդ ինֆորմացիան տալով, ասես կարճ վիդեոներ նայելով, հումորային, տխուր, սպանություն, քաղաքականություն, տարբեր բաները փոխվելով, դա քո ուղեղդ չի դիմանում, այդ ստրեսին չի դիմանում, դրա համար սկսում է ուղեղը ինքնապաշտպանման երևի բան է միանում, սկսում է մոռանալ, դե մոռանալու հետ էլ շատ ուրիշ բաներ էլ է մոռանում, որ չծանրաբեռվի ուղեղը, հասկանում ես, իսկ հիմա այդ մարդուն ասա մի լսի, էդի թմրամոլության պես մի բան է դառնում, խաղերը եւ այլն, ստեղ հարցը մարդը ուզում է թե չէ, եթե ինքը ուզում է թարգի, ինքը վստահ եմ կամքն էլ կգտնի, Տիրոջ օգնությամբ կհրաժարվի։ Դրա համար մեծի պահոց այդ շրջանը ոչ թե մարդիկ կա, թե ես որոշել եմ պահքի ժամանակ, օրինակ YouTube Facebook չմտնեմ, օրինակ, հա, կամ համացանցեր չմտնեմ։ Ասում եմ, օքեյ, իսկ հետո պահքը վերջանա, դու նորից մտնելու ես, ինչ օգուտ։ Դու մենակ փաստորեն քրիստոնյա ես դառնում այդ 40 օրվա մեջ։ Այսինքն դու սա պահքը քեզ այն ստիմուլ է տալի, ուժ է տալիս, դրդում է, որ դու կարողանաս հրաժարվես մի բանից, որ դու այսօր դու այս 40 օրը դու դիմադրեցիր, կարողացար հաղթահարել, ուրեմն դու պետքա միջև կյանքիդ վերջն էլ տենց լինես։ Դրա համար ինձ համար մարդը, որ ժուժկալ է կյանքի բերումով, ինքը ժուժկալ է խոսքի մեջ, ուտելու մեջ, հագնվածքի, ամեն ինչի մեջ չափ ու ձևված է, իրան պահքի իմաստը արդեն սկսում է դադարել, հասկանում ես, այն ինչ որ իրան խիստ այնտեղ չարչել, իմաստը կորում է, որովհետև պահքը մենք ժամանակին քրիստոնյաները ամբողջ տարին մեղքերի մեջ են եղել, կերել, խմել են, այդքան լուրջ չեն մոտեցել հոգևորին, եկեղեցին այդ պահոց շրջանն է դրել, որ մարդիկ գոնե այս բանը ռեստարտի բան լինի, որպիսի ինքը միացած update լինի ու նորից սկսի քրիստոնյա ապրել, բայց ոմանք են էլի դիմանում են մեծի պահոցից հետո, զատիկից հետո էլի մի երկու շաբաթ դիմանում են, հետո էլի սկսում է գլորվել մինչև մյուս զատիկը, հա։ Այսինքն դու քրիստոնյա եք դառնում մենակ աղոթող, ժուժկալ, պահեցողը այն միայն այն չի, որ դու քեզ պահում ես ինչ որտեղ կերակուրներից, դու պահում ես քեզ խոսելուց, շարժու ձևից, լսելուց, նայելուց,
Դրա համար եթե դու մենակ 40 օրվա մեջ ես այդպիսինը, դու քրիստոնեության հետ կապ չունես էլի, ինքդ քեզ ես խաբում։ Դրա համար եթե դու համացանցից ուզում ես ազատվես, դու պետքա ոչ թե այդ բանը, այդ բանի պես ես ասում էլ, դու սպասում ես օրեր ես հաշվում, երբ որ ես վերջանա պահքը, որ էլի սկսես անել այդ բանը։ Այդ ի՞նչ է նշանակում, որ այդ պահքը քեզ իմաստ չունի, ու շատերն ինչու են պահում, թե Աստված չպատժի գործերիս ձախորդություն չլինի, ինչ-որ տե բաներ չէ, այդ ձև են մտածում։ Հայր Սուրբ ջան, եկանք այն մյուս հարցի, էլի կարևոր հարց է, որ ես ուզում եմ ձեզ տամ, էլի պահքի մասին է։ Օրինակ, ընտանիքներում պահքի պատճառով լինում է, որ կռիվներ առաջանում։ Կինը չի ցանկանում ամուսնուն պահքի կերակուր սարքի, կամ լինում անենց, որ այդ մարդը սկսում է աշխատանքի վայրում ստիպված իր պահքի ուտելիքը տանել, բայց նենց է ստացվում, որ այնտեղ կամ հարմար չի լինում ուտի, ինքը ամբողջ օր սոված է մնում, բարկանում է, պահքի ընթացքում կարող է գոլեգաները իրան բարկացնեն, ու տենց լիքը ասենք փորձություններ է լինում պահքի ընթացքում։ Արդյոք արժի որ այդ մարդը, եթե տենց այդ պահքը պահելու, այդ պահքը պահի, թե ավելի լավ այդ պահքը չպահի ու ավելի խաղաղ ապրի։ Դե դա մի քիչ բարդ հարց է, բարդ ինչ իմաստով էլի, որտեվ տարբեր մարդիկ կան, տարբեր ձև էլի, կա երեխա, կա չափած, կա մեծ, հա, անչափած տարիքով ու բոլորին նույն խորհուրդը չես կարող տալ, որովհետև պահքի իմաստը ինձ համար դա ուտել-չուտելը չի։ Պահքի իմաստը, որ դու կարողանաս, նորից եմ ասում, լինես ժուժկալ, ինչ-որ տե բաներից ազատագրվել, որոնք կա, ազատագրվել ոչ թե միայն այդ 40 օրվա համար, այ ազատագրվել միջև վերջ։ Այսինքն այդ բանից ազատագրվել, ուրիշ բան, որ ընթացքում էլի այդ բանի մեջ կընկնես, գզղճաս, կեթաս, բայց երբ որ դու պահոց շրջանը քեզ նպաստում է դրան, էլի։ Դրա համար եթե մեկը միայն ծանրանում է ուտել-չուտելու վրա, ինչ ուտի կամ չուտի, եթե այդ ուտել-չուտելը չի ամրապնդվում զղջումով, որտեվ պահոց շրջանը դա ապաշխարության շրջան է։ Մեր եկեղեցու կարգ ու կանոնով, հիմա ինչքան գիտեմ տեղեր կանում են, պահք մտնելուց առաջ ապաշխարության կարգ է։ Մարդիկ գնում, եթե հոգևոր հայրեր ունեն, գնում խոստովանվում են, որպեսզի մտնեն մեծի պահոց շրջան, որտեվ մեծի պահոց շրջան դա ապաշխարություն են վերցնում իրանց վրա։ Ապաշխարություն, որ պետքա իրանք այս տարվա ընթացքում մեղքեր են գործել, բաներ ա եղել ու ինքը զղջում է, ապաշխարում է։ Ու եթե ինքը զղջում չունի, չի ապաշխարում, չի խոստովանվում, իր այդ պահքը դառնում է դիետայի պես մի բան։ Դրա համար շատ կարևոր է, որ քրիստոնյան երբ որ գիտակից ինքը ապաշխարություն է վերցնում այս պահոց շրջանը որպես, ինքը ուտել-չուտելու բանը չի լինում, հասկանում ես։ Օրինակ Քրիստոս ասում է, ուր որ գնաք, ձեզ ինչ հյուրասիրեն, այնտեղ կեր եւ խմեք։ Հիմա դու գնում ես միտեղ, դու պահքի մեջ ես, գնում ես միտեղ նստելու, ծնունդ են հրավիրել։ Ու այդ մարդիկ պահք չեմ, ես պահք եմ, ես էս չեմ ուտում, ես էս խոտը կուտեմ, ես զեյթունը կուտեմ, եթե սեղանին կա, էլի։ Ու ամբողջ սեղանը սկսում է քեզնով զբաղվել։ Բա կեր, բա չուտես, բա նիհարես, բա ես էլ չուտես, ինչ կլինի, սկսում ես դու չէ, ես մեր հայրերը ասել են սենց, ու ինչա դառնում, դու սես դեմքով նստում է մարդը, ավելի լավ չէ չգնար այդ ծնունդի։ Չէ, եթե դու ուզում ես լուրջ պահեցող լինես, ուրեմն տնից դուրս չպետք է գաս։ Եթե աշխատանքի պահա, դրա համար եմ ասում, եթե աշխատանքի պահա ու դու գնում ես այնտեղ քեզ ծախում ես քրիստոնյա, պահք պահող ես, ես պետք է սենց ուտեմ, այդ դուք սենց եք սենց հայացքով դատում ես, որ դուք չեք ամանչում, բայց դու մյուս կողմից կարաս գնաս միաժամանակ բամբասես քո շեֆի համասին, դժգոհես, տրտնջաս, բան անես, մարդիկ նայում են ասում են, այս ինչ հավատացյալ է, պահկա պահում, բայց սա օրը դժգոհում է աշխատավարձից։ Օրինակ, հիմա կարող է բան չկա, բայց ես բան եմ միտք եմ, օրինակ եմ բերում։ Էլ ինչ օրինակ, դրա համար ինձ համար հետևյալն է, եթե դու պահք ես պահում, ուրեմն այդ 40 օրվա տնից դուրս մի արի, մի գնա միտեղ, որ դու այդ խնդրեմը չունենաս, հանգիստ պահքդ պահես։
Իսկ եթե գնացել ես միտեղ կոլեկտիվ է, պետքա իմաստությամբ անես ու նորից եմ ասում, մեղ չի լինի, եթե դու այնտեղ ինչ-որ մի բան հետները ուտես, վերջանա գնա, դե մեղ չի լինի։ Ես տենց եմ տեսնում, որտեվ էլ եմ ասում, պահքը ուտել չուտելը չի, Պողոս ասում է Աստծո բանը արքայությունը ուտել չուտելու մեջ չի, էլի, այ նրա մեջ է, որ արդարության մեջ է եւ սիրո մեջ է։ Դրա համար դու կարաս այդ մարդու հետ նստես հաց ուտես, այսինքն կիսես բան, տունդ գաս, քո պահքը պահես։ Ու դա հիմա չասեն Հայր Ղևոնդը պահքի դեմ է, չիրեմ ինչ, բայց ասում եմ, եթե պահքը պահում ես, դու այդ խնդիրները չունես, տանից դուրս մի արի։ 40 օր հիվանդացի, ասա բուժվում եմ, արձակուրդ վեկալ 30 օր թե քանի օր է։ Ինձ մի անգամ մի հայր սուրբ, դուք քաշ ցանոթ եք մեր այդ հայր սուրբ, ձեզ մոտ է ուսանել, ասեց, եթե պահքի ընթացքում ստացվել անենց, որ հյուրասիրում են ու սեղանի վրա այնպիսի կերակուր է, որ դու պահք ես պահում, բայց այդ կերակուր չկա պահքի, որ դու սնվես ու այդ մարդիկ է իրանց զգաս, որ վատ են զգում, դու ավելավ այդ պահին մի փոքր սնվես այդ տան մեջ, շնորհակալություն հայտնես, գոհություն հայտնես, գնաս տուն, 1 օր կամ 2 օր ծոմ պահես դրա դիմաց, բայց չմերժես այդ մարդկանց հյուրասիրությունը, որովհետև դա նույնպես գեղեցիկ չի լինի։ Արտուր ջան, ինքը ճիշտ է, ասա Աստված օգնական Այսուր ջան, եթե կլսի։ Նայ, Արտուր, մեզ համար ավետարանը դա Քրիստոսը ինչ որ անում էր, չէ՞, մեզ օրինակ էր։ Ինքը ծոմ պահեց, չէ՞։ Ինքը չեկավ ժողովրդի մեջ նստեց ծոմ պահեց։ Ինքը գնաց միտեղ հերու մարդկությունից, որտեղ մարդ չէր մտնի, մարդ չէր գա, չէր հասնի այդ տեղերը, ինքը 40 օր բան չկերավ։ Ոչ թե ինքը որպեսի չգայթակվեր, այնտեղ կողքը ուտեն, ինքն էլ նստեր աբիժնիկի դեմքով, որ խեյք ուտում պահքի ժամանակ, այ չէ, ինքը որպեսի մեզի ցույց է տալ, եթե դու պահք ես պահում, դու բան ես անում, դա քո եւ Աստծո հարաբերությունն է։ Դրա համար ասում Տերը, ասում է, պահք պահելուց մի բան արեք, դեմքները ծռեք, յուղով օծեք, այսինքն sense ուրախ, զվարթ գնացեք, մի ցույց տվեք, որ դուք պահք եք պահում։ Այսինքն իսկ մարդը, որ գնում է բանի, միտեղ նստում է ու sense դեմքով, ինքը արդեն ծախում է իրան, որ ինքը պահք է պահում, չէ՞։ Հետո ասում է աղոթելուց մի կանգնեք ամենտեղ ցույց տվեք, որ դուք աղոթում եք, մտի քո տունը, չէ՞, քո սենյակը փագի, հորդ հետ աղոթի։ Այսօր մենք եկեղեցի ենք գնում, բոլորս միասին աղոթում ենք։ Չես կարա գախնի, որովհետև բոլորս եկել ենք աղոթելու, Տիրոջ առջև կանգնելու, Տիրոջ տունն է։ Դու եկել ես եկեղեցում քեֆ անելու տեղ չի, դու եկել ես աղոթելու, այստեղ նույնը հрьяաները սինագոգ էին գնում, տաճար էին գնում, բոլորը գիտեն, որ գնում են աղոթելու։ Քրիստոս ուրիշ բան էր ասում։ Երբ որ դու այդ բանից դուրս ես ուզում ցույց տաս, դու աղոթող ես։ Այսօր ինչ մի հատ նոր մոդայի պես sense բան ասեմ, այն վարդարան թզբեղ, այս իմ հարմրիչ sense սարկած ձեռքերը քայլում են փողոցներում, հետը խոսում ես, մարդիկ sense կտ բան են զգում ես, էլի ինքը քո հետ չի։ Դու սրանով դու Քրիստոսի խոսքն ես խախտում։ Աղոթում ես, եթե դու անձնական ուզում ես Տիրոջ հետ առանձնանաս, գնա առանձնացի, ուզում ես գլխի չափ sense գնդիկներով վարդարան սարքի աղոթի։ Այդ խնդիր չի, մեկը քեզ չի քննադատում, որ ինչու ես տես, բայց երբ որ դու մարդկանց մեջ ես այդ թևերի վրա փաթաթած բաներով սկսում ես sense խոսում ա մարդու հետ ու sense բան անում, դա արդեն ցուցադրություն է այդ բաների համար, էլի դրա համար Քրիստոս այդ բաները դատապարտում է եւ իր օրինակով է ցույց տալի, նա ինքը գնաց առանձնացավ ծոմապահություն, ինքը մարդկանց մեջ չէր, մարդիկ ընդեղ դրա համար ինքը ասում է, երբ որ ուր որ մտնում եք, ինչ ձեզ հյուրասիրեն, կերեք եւ խմեք իրանց հետ։ Դրա համար Քրիստոսին դատում էին ինչի համար։ Ուտում խմում ամ, մեղավորների հետ անստում, աքսավորների հետ անստում։ Այսինքն այսօր
Սա է իր առաքելությունը ինչ էր, ինքը եկել էր մարդկանց փրկելու, օգնելու, հետները խոսալու, ինքը չէր կարա արհամարեր։ Դրա համար եթե դու որպես քրիստոնյա մտնում ես միջավայր, որտեղ անհավատ են քո համար, այսինքն եսի ինչ են, հա, դու մտնում ես այդտեղ ու դու ես պահք եմ պահում։ Հա, դու արդեն այդ մարդկանց առջև դու արգելք ես հանդիսանում Աստծո խոսքը լսելու։ Դա համար եթե դու գնում ես այնտեղ ուզում ես Աստծո խոսք խոսես, քո առջև ինչ դնում են, էդ էլ կեր։ Մի ցույց տու որ պահեցող ես, էլի։ Այդ դրանով դու մեղ չես գործի, որ ինչ-որ մի հատ պանիր ուտես, հաց ու պանիր կամ մի հատ հավի բուտ կամ ձուկ ուտես։ Դա մեղ չի, էլի։ Դրա համար դա այդքան ծանր մեղ չի, օրինակ Տաթևացին ասում է ավելի մեծի պահոց շրջանում ոչխարի միս ուտել, քան թե եղբոր միսը։ Այստեղ ինքը չի ասում գնացեք միս կերեք, բայց մի բան բասեք, հա, չէ, ինքը ուզում է ասի ծանրությունը էլի նկատի ունի, որ եթե նույնիսկ պահքդ խախտես, դա այդքան մեղ չի, ինչքան մենի, որ դու եղբորդ միս ուտես։ Դա ավելի ծանր է, քան թե այն դու կերել ես կամ չես կերել այդ միսը։ Դա ուզում ասի, ոչ թե գնացեք միս կերեք, ոմանք տենց են հասկանում, դա գնամ ես միս կուտեմ, բայց ձեռքի հետ չեմ բամբասի, դա սխալ է։ Հայր Սուրբ ջան, պահքի վերջում որպիսի գան խոստովանության, մարդիկ պետք է ապաշխարության ճանապարհ անցնեն եւ զղջում ունենան։ Բայց ինչպես մարդիկ հասկանան զղջումն ու ապաշխարությունը, ինչպես տարբերեն իրարից, որովհետև շատ մարդիկ չեն տարբերում ապաշխարել բառը զղջում բառից։ Իրանց թվում է, եթե իրանք ապաշխարեցին, այսինքն եկան քահանայի մոտ պատմեցին իրանց մեղքերը, որոնք ինչպես դուք ասիք թերթի վրա կարող ասես գրածը լինի, իսկի չհասկանա թե ինչ արե, ուղղակի հիշելա գրելա, ու իրան թվա ինքը ապաշխարեց մեղքերի թողություն ստացավ։ Դրա համար կուզենայի որպեսզի բացատրեիք զղջման եւ ապաշխարության իմաստը որն է, որպեսզի մարդիկ հասկանալով այդ քայլին գնային։ Մեր եկեղեցին ունի 7 խորհուրդներ, որոնցից մեկը 4-րդ խորհուրդը դա ապաշխարությունն է։ Ապաշխարությունը, որը իրանից sense ուսս deal է, պակետ է, էլի sense մի հատ փաթեթ է, որը իր մեջ կա ունի զղջում, խոստովանություն եւ ապաշխարություն գործով։ Դա հունարեն կարծեմ բառը էպիդեմիա, այսինքն ինքը այդ բուժվելու process-ն է։ Առաջինը դա զղջումն է, երբ որ ինքը մեղք է գործում, ինքը զղջում է։ Ինքը ոնց դրա համար զղջման ապաշխարությանը, որը բերելու է հանգեստման նրան, երբ որ դու այդ մեղքից ազատվում ես ի վերջո։ Այսինքն այլևս չես գործում, սենց ասեմ, հա։ Նպատակը դա է այդ ապաշխարության խորհրդի։ Իսկ խորհուրդը, որովհետև Սուրբ Հոգին է աշխատում այդտեղ գործում, Սուրբ Հոգու օգնությամբ է ամեն բան լինում, ոչ թե մեր տկարությամբ, էլի մենք տկար մարդիկ ենք։ Դրա համար, եթե զղջում չկա, խոստովանություն չկա, ու միայն լոկ ապաշխարությունն է դա առնում, այսինքն փոխվեք, դա չի կարա տեղի ունենա, որովհետև այդտեղ արդեն թերի է այդ խորհուրդը։ Այդտեղ Սուրբ Հոգին չի գործում։ Մարդ կարող այդտեղ այդ պահին ոգևորվի, ամբողը գոռում է, վայ, մեղա Աստծո, ինքն էլ զգացական է, նման կանայք էլ ողբան լացեն, կողքից էլ տղամարդիկ ողբան լացեն, նման դեպի ուխտավորների մոտ ալնում, որ Հայաստան շատ են գնում, սկսում են ավտոբուսի մեջ լացել, ողբալ, ուխտավոր, մեղավոր ենք, այդ զղջման բանն է իրանց մեջ տեղի ունենում։ Այդտեղ ապաշխարություն չի լինում, դա զգացական մի շուրջ այդ պահը ապրում ես, հետո դու վերադառնում ես քո առօրյային, գալիս ես քո ընտանիքի դարդեր, քաղաքական դարդեր, աշխարհի վիճակ, սառնարանը դադար, խնդիրն էլ դու այդ սաղ մոռանում ես։ Իսկ ապաշխարությունը դա էլ նորից եմ ասում, զղջումն է։ Իսկ զղջումը այդ ամենախորը վիճակն է, որ դու այդ հաշտությունը Աստծո հետ սկսում ես, այդ թույնը քո մեջից արդեն ուզում ես դուրս բերես, այդ ժամանակ գնում ես քահանայի մեջ մոտ խոստովանվելու։ Դու կոնկրետ մեղքդ ես ասում ու եկանք ինչ որ սկզբից որ ասեցի, դա ծանր մեղքերն են։ Իսկ ընդհանուր առմամբ այդ զղջումը, որ մենք ունենում ենք, մենք առանց ծանր մեղքել կարանք ունենանք։ Առօրյայի մեջ մենք իրոք զղջանք քնելուց առաջ, ասենք Տեր ներիր ինձ,
Այսօր կամա ինչ որտեղ մեղքեր եմ գործել, որոնք հիշեցիր, որոնք չէ։ Իրոք զղջում ես ապրում քո ընդհանուր վիճակիդ համար, որտեղ մենք մեղավոր մարդիկ ենք։ Հա, մենք զղջում ենք ու պարկում քնում ենք, որտեվ դա Աստծո հետ է։ Բայց երբ որ ծանր մեղք կա, դու գնում քահանային խոստովանում ես, ոչ թե ամեն մի հատ քիթ փորելու համար վազես Տեր հայրին, Տեր հայր մեղա, ցենց արեցի։ Եվ ապաշխարությունն էլ դա արդյունքը այն է, որ դու ազատագրվես։ Դրա համար մեծի պահոց շրջանը դա մենք նախ խոստովանվում ենք, հանձն ենք առնում ապաշխարություն, հետո ավագ 5 շաբթի օրը նորից ապաշխարության կարգ արվում եկեղեցում։ Ընդհանուր այդ ապաշխարության կարգն է արվում, ոմանք խոստովանվում ենք, թողություն ատան, որտեվ այդ 40 օրվա ընթացքում նորից ջուրը կարա մեղքեր գործած լինես, բաներ լինի այդ պայքարի մեջ, ու որ դու հանգիստ խղճով, մաքուր հոգով մոտենաս Տիրոջ զատիկը տոնելու և հաղորդվելու Տիրոջ մարմնը և արյան։ Սա է, և նպատակը այդ նորից եմ ասում ապաշխարության, որ դու այդ թերի բաները, որ քո մեջ կա, նորոգվել, update ես անում, նորոգվում ես, ոչ թե միայն 40 օրվա համար, ամբողջ կյանքիդ համար։ Այս պահքը նպաստում է, բայց քրիստոնյան, որ օրինակ, արի հարցնեմ Արտուր, դու քրիստոնյա ես, հիմա որակների մասին չխոսանք, նույնը իմ մասին, երկուսս էլ ինչ-որ մեղավոր, սխալ թերություններով լի մարդիկ ենք։ Այո, իհարկե։ Քրիստոսին սիրում ենք, հա, սենց ասենք։ Այո, Հիմա հարցում, դու աղոթում ես, թե չէ։ այո, Քեզ պետքա ամեն օր դու սպասես մեծի պահոց շրջանում, որ աղոթես կամ մեղա ասես Աստծու, կամ ինչ-որ աղոթքներ կարդաս, նարեկացի կարդաս, դու սպասելու ես, հարցում, հա, թե չէ։ չէ, Չէ, դու ողորմություն անում ես որոշ չափ։ Հիմա այստեղ այդ բանը չի, որ գովազդենք մենք իրար, հա, մենք ինչ ենք անում, բայց ողորմություն դու չես սպասում, մեկը գա քեզ բան խնդրի, ասես կներես մեծի պահոցը չի սկսի։ Ողորմությունն էլ չէ, վերցնենք մենք հիմա մենք չենք սպասում մեծի պահոց շրջան, չէ, դու այդ պահին, եթե քեզ մեկը դիմում, հա, ինչ որտեղ հասկացա, չէ։ Մյուս կողմից էլ պահքը, դա պահեցող լինելը, դու քրիստոնյան ինքը պետքա զուժկալ լինի, պահեցող լինի միշտ։ Ինքը կարող է միս ուտի ոչ պահքի ընթացքա, բայց ինքը ժուժկալ լինի, հասկանում ես, որգրամոլության մեջ չընկնի, ժուժկալ լինի։ Դրա համար երբ որ քրիստոնյան ամբողջ տարին այդպես է ապրում, հա, ինքը այդպես է ապրում, իրան այդ մեծի պահոց շրջանը նորություն չի։ Ես սենց ասեմ։ Ես ուզում եի այդ հարցնեի, Հայր Սուրբ ջան, օրինակ եղել է դեպք, որ ես գնացել եմ խոստովանության, ապաշխարության, ոչ մեծի պահոց շրջանում, ուղղակի ինձ մոտ հասունացել էր մի պահ, մի բան դեպք էր պատահել, հասունացել էր մի պահ, ես չէի կարողանում ինձ ներեի, ոնց որ ասած, ես ինձ վատ էի զգում, զանգեցի, խնդրեցի մեր սիրելի Հայր Սուրբին, ասեցի կարող եմ գամ ձեզ մոտ, ասեց իհարկե արի, գնացի, խնդրեցի, ապաշխարեցի, այսինքն զղջալով իհարկե, հասկանալով, որ իրոք չէի դիմանում արդեն։ Ես ինքս ինձ ոնց որ հաղորդությունից զրկել էի, հաղորդությունը չէի ստանում, որովհետև գիտեի, որ մեղք եմ գործել։ Գնացի զղջալով, ապաշխարեցի, խոստովանվեցի, Հայր Սուրբը մեղքերի թողություն տվեց եւ նաեւ իհարկե ասեց, նաեւ հաղորդվեցի էլ այդ օրը պատարագի էի մասնակցել, նաեւ հաղորդվել էի։ Ու էդի մեծի պահոց շրջան չէր, ապաշխարության շրջան չէր։ Բայց ես ուղղակի հասկացա, որ ուզում եմ այդ մեղքից ազատվեմ, ուզում եմ գնամ ապաշխարեմ։ Դա պարտադիր էր լինել մեծի պահոց շրջան, որպեսզի մարդը խոստովանվի։ Դե հենց սա է, դրա համար եկեղեցին ինքը այս բանը դրել է այս պահոց շրջանում, հետո սրա բանն էլ կա, գիտես, գյուղացի, այսինքն ժամանակ գյուղացի չէ, ժողովուրդը ձմեռը նամանդ գյուղացին, չէ, ավելի ճիշտ, իրանք բան են արել, ամառը գարուն աշունը ինչ որ հավաքել են, ձմեռը արդեն բան չկա, նստել կերել են ամեն ինչ։ Չէ, հավաքած միսն այն աղի մեջ, յուղի մեջ են դնում, չէ, տարբեր Ղաուրմա, բարման, հա։ Մարդիկ կերել են ու եկել հասել այդ արդեն գարնանային այդ ժամանակը, որ պետքա ցանեն, բան անեն, այդ յուղերը, ճարպերը որ կա,
իրանք մի հատ sense նորոգվում են, մաքրվում են պահքի բանով, էլ, այսինքն ես նկատնում եմ նաև որպես բժշկական տեսանկյունից էլի վերցնենք։ Դրա համար քրիստոն եկեղեցին այդ բանը այդ ժամանակա դրե այդ մեծի պահոց շրջանը, որ մարդիկ նաև առողջական տեսանկյունից նորոգվեն, մաքրվեն եւ տարվա կտրվածքով ինչ որ արել չեն արել, մի հատ update անեն, մի հատ վերապրեն։ Բայց այն որ նորից եմ ասում, ով որ քրիստոնյա է, ինքը աղոթողա, ժուշկալա, ինքը ողորմած է եւ այլն, իր համար մեծի պահոց, ես ասում եմ, միշտ կերակուրի փոփոխություն է, ինձ համար դա ինչ որ մեր բան չի լինում, ինձ համար կերակուրի փոփոխություն է, այսինքն մենյուն է փոխվում էլի այդ ընթացքում ու մենք ստեղ ընդունում ենք, հնազանդվում ենք եւ նաեւ update-ա, որ շատ չմեծամտենք մտածելու համար, որ մենք արդեն այնքան մենք սուրբ ենք դառը, որ մեզի բան պետք չի, այ նորից խոնարհվենք։ Սա էլ մյուս կողմն է։ Այն նրանց համար, որոնք պետք է մեղքից ազատվեն գան բանի, մեզ համար էլ ով որ այդ արդեն տարիներ այդ բանի մեջ է, ինքը միշտ խոնարհ մնա, հիշի, որ ինքը ի վերջո մեղավոր մեկն է։ Իրանից լավ բան դուրս չի գալի, մեզանից միայն լավ բան կարա դուրս գա այդ մեղ գործերը լավ ձևով, էլի։ Երբ չէ, այսինքն սա է, ու մենք սա հիշում ենք, սա մենք գիտակցում ենք, զղջում ենք, բայց այնպես չէ, ինչպես 25 տարի, 30 տարի առաջ, երբ որ նոր գալիս ենք, վայ, մեղքերս, վայ, այս պահ կպահեմ, բա որ եթե չպահեմ դժոխք կեթամ, Աստված կպատժի, հայրերը կնեղվեն, կնզովեն, այս բանը չի։ Դրա համար ես սկզբից էլ ասի, ով է ում համար ամեն մեկը տարբեր բան է։ Եթե մեկը սկսես 30 տարվա հավատացյալը ու նորից այդ պահքը ոնց է, ինչ է այդ հարցերն, ինքը ուրեմն տենց էլ քրիստոնեությունը չի հասկացել։ Ինքը չի հասկացել ինչ է քրիստոնեությունը։ Դրա համար նորից ես կրկնում եմ, պահքը դա ուտել չուտելը չի։ Դա նորոգվել է, եթե ինչ-որ բաներ կա Տիրոջը մոտենալու համար, անդրադառնալու ու ժուշկալ դառնալու։ Ծխելը մենակ 40 օրապամ ես չծխեցի, բայց հետո հազիվ չդիմացա, նորից սկսեցի ծխել։ Էլ ինչ օգուտ։ Էդի փառքա, մարդկա ասում է 40 օր լևի չգնացի, հետո նոր կեթամ։ Հիմա այդտեղ զոհողություն անում, իսկ այդտեղ այդ գիտես ինչը կա, ավելի առևտրի բան կա։ Ես այս բանը կանեմ, Տեր 40 օր չեմ անի, բայց դու էլ ինձ այս բաներ արա, էլի, ես դա էլ անկեղծ չի։ Դե չգիտեմ։ Դրա համար մենք պետք է հասկանանք, որ պահքի այդ երեք այդ ապաշխարության բաները, պահք, աղոթք, ողորմությունը ինչի համար է, որովհետև մենք ունենք հոգի, ունի երեք բան ունի, զորություն ունի կամ ուժ ունի, դա ցանկականն է, որը ձևավորվում է կնոջ, երբ որ կինը հղի անում է, միջև առաջի օրվանից միջև երրորդ շաբաթ ինքը ձևավորվում արդեն։ Հետո ձևավորվում է ցասմականը 21-րդ օրից, երրորդ շաբաթից, արդեն երրորդ շաբաթում եւ 40-րդում ձևավորվում է բանական զորությունը, հոգին արդեն։ Հիմա այդ երեքը ինչն են, հոգին բանական, դա Աստծո հետ հարաբերությունն է, ցանկականը դա կառավարում է մեր ցանկությունները, մեր ուզել չուզել բաները, դրա մեջ ամեն ինչ է մտնում, եթե նույնիսկ մեկը տղամարդը կին է ցանկանում, կինը տղամարդ, այդ ցանկությունը դա էլ բնությամբ Աստծուց դրած է այդ բանը, հա? Եվ կամ ցանկանում է խնձոր ուտել, ցանկանում է ես իմ ինչ անել, չէ, կամ գնալ այս գործը անել, այդ ցանկությունները։ Եվ մյուսը գալիս է ցասմական, զգացական, էմոցիա, բարկություն եւ այլն եւ այլն, իսկ սա արդեն կապա մերձավորիդ հետ։ Դրա համար մենք այս երեքը, այս հիմնակ հոգին մենք մեծի պահոց փորձում ենք նորոգել, այսինքն ցանկական մասը մենք կերակուրներով ենք կառավարում, հա, այսինքն կառավարում ենք ուզել չուզելը, որպիսի մեր ձեռքը վերցնենք այդ սանձը, ոչ թե երբ որ ուզեմ ինչ լինի, չէ,
Եվ նույնը ստեղ գալիս է սեռային բաների մասին, չէ՞, տղամարդը կինը, չէ՞, երբ որ նույնիսկ ամուսնացածները, որոնք այդ իրանց սեռային բանը, այո, ցանկությունը կա, բայց ինքը կարողանում է կառավարել։ Սա է պահոտ շրջանը, հասկացա՞ր։ Եվ մյուսն էլ հարազատների հանդեպ, երբ որ մեզ բարկանում եմ, ատելություն կա, նեղացել եմ, չեմ ներում, ես ողորմությամբ այդ հարցն եմ լուծում, այսինքն սկսում եմ ողորմած լինել, ներել, բարիք գործել եւ այլն, սրանով ես բժշկում եմ կամ նորոգում եմ կամ սրբում եմ այդ հիվանդությունից իմ հոգու ցասմական մասը, իսկ բանական մասը, որը Աստծո հետ կապն է, ես աղոթքով եմ սրբագրում։ Աղոթքը ինչի էլի նստեմ կարդամ, այ Աստծո հետ խոսելն է։ Այ խոսելն է, ոչ թե ես սկսում եմ աղոթող դառնալ եւ եկեղեցի գնալ միայն մեծի պահոտ շրջանում։ Սա է ամբողջ բանը, իսկ երբ որ դու դա մեծի պահոցում կարողացար ճիշտ ուղի վրա դնել, դու ամբողջ կյանքը այդպես ես ապրում։ Դու ժուժկալ ես, դու կառավարում ես քո ցանկությունները, քո ուզած չուզածները, նոր հեռախոսա դուրս գալի գնամ առնեմ, նորնա դուրս գալի գնամ նոր առնեմ, հասկանում ես։ Սա էլ է ցանկության, որ դու կորցնում ես այդ ֆիլմեր նայելու, այդ TikTok-ները, այդ բաները, այդ ուզում է այդ աչքը գագա, դու կառավարում ես դու մեծի պահոցում, ու դու կարաս պահքից դուրս էլի նայես, բայց գերի չդառնաս դրան։ Լավ, մեկ-մեկ ուզում ես ցրվես, մի երկու հատ հումորային բան ես նայում, օրինակ։ Նայեցիր, անցավ, էլ դու կարաս ասես չէ, ոչ թե սպասի մի րոպե ինձ մի խանգարեք, մի րոպե էլ նայեմ, ասե ես էլ նայեմ, վայ ես էլ նայեմ ու տեն մեզ մի ժամ անցավ։ Դրա համար այս մեծի պահոցը սա օգնում է ու դու դառնում ես քրիստոնյա ու անցնում է մյուս մեծի պահոցնա գալի Աստված քեզ ցույց տալի ինչերից կարաս այսօր ազատվես, ավելի կատարյալ դառնաս, ավելի աճես, հասկանում ես։